da im Beimannere war. Pack wie Jack, es geht nach rum. Und dann geht es herum, und dazu ist nicht gekannt, wie ich gehört habe, von Skmerchan als Amene. Thomas Manaslem Kusaran in a tari, Thomas Manaslem Sonayum. The Mekusaran Pak Vichaka. Առավոտյան վերկացելին մա ժամը 7-ին վերենք ենում, հիգենյայով ենք զբաղվում, դե մի կուսանում զբաղվել ուրոչ ինչ չկա, ասենք, ամբողջ վերը ուտում ես, պարկում ես, զբաղվել ուրոչ ինչ չկա, մտածմունքների մեջ ես, զանգերի ժամնա գալիս գնում ես, զանգում ես, մի խոսքով էսպես. Գնում էինք զբոսանքի, գնում էինք օրվա մեջ 45 րոպե, մեկ ժամ իջնում էինք զբոսանքի. Ցրվելու ոչինչ չկար, քանի որ նոր ես բռնվում, ասենք, ամբողջ օրը մտքերի մեջ ես, հուզված ես. Մեկուսարում դասընթացը չի եղել, դասընթացները ունացած այլ բաները, իմ զոնայում այդեղ ունեցել, մեկուսարում չկա, մեկուսարում սպասում ես, եվ քնիչը գալու, քնիչը գալիս է, հարցաքննումը, առերեսումները անում, մինչև գործի փակվելը. Ժամեր կար, ամեն յուրաքանչյուր խցիկ, հսկի չբացում էր, գնում էր, զանգում էր, 10-15 րոպեն խոսում էր, նորից գալիս էր ներս. Երեխաներս հետ խոսում էի, կապը պահպանում էի, ուշադրի լինում, որ ես ասենք ինչ մի վատ բան չլիներ իրանց, քանի որ ես որ բռնվել էի, չի ուզում երեխաներս ինչ որ նորից նոր վատ ճանապարհի մեջ ընկնեին և իրանց կյանքը խորտակվեր. Խոսում ես գողությունս եղել է հենց մեկուսարանից իմ երեխաների հետ. 10 տարել անհանգիստ եմ եղել. Ամբողջ ժամ պետք է երեխաներս են եղել, մտածեցի պետք է այսպես լիներ, ընտանիքս քայքայվեց, կինես, բնական է, որ պետք է անդակ մտածես քո ընտանիքի մասին. Ես որ բռնվեցի, իրանք մի տղա սպանակ գնաց, մի տղա գնաց Ռուսաստան. Տենց կապերը դասեր մենակ հեռախոսով էր, տենց անձնական չէին գալիս. Ամեջը կախված ընտանիքի հետ կինես, այդքան երկար տարի ազատազրկում են. Մի անգամից ընտանիքդ քայքայվում է, հասնում ես անդունդի եզրին, ասենք, բնական բան է, տղամարդ ուրիշ է, կինը ուրիշ է, դե բոլորից հրաժարվեցին, ինձանից բոլորն հրաժարվեցին, ոչ մեկ հետ կապ չեղավ, քանի որ իրանք իմ առարկը գնահատում էին շատ վատ, ինչպես օրս էլ ոչ մեկ հետ ոչ կապ կա, ոչ բան կա, մի խոսքով մի իմ սխալի համար ես մնացի կյանքում մենակ. Ինձ ինորից ոնց որ հետ եք տանում գաղութ։ Դժվար տարիներ եմ հիշում։ Որ 10 տարին լավ կյանքից անցավ։ Ոչ պատիվդ կարող ես վերականգնել, ոչ հարգանքդ, ոչ մի բանը։ Ու մետ էլ որ շփվում ես, մի գուցե կարող է իրանք կողքից գիտեն, ես նստել հելել եմ, ու չուզենալով անդրծի մեջ շփվեն։ Դա շատ վատ անդրադառնում։ Ես մենակ եմ հիմա իմ երեխու հետ, իմ հարսի հետ, ես ոչ մի գիտ ոչ շոպեմ, ոչ որտև ես վաղ կամ մեջ ասի, ես թվումա, որ ես շոպեմ իրան գիտեն, ես նստացել ացեմ, հետո մի փոքր ես վատ եմ զգում դրանից, ես ինքս մեկ ուսացված եմ ապրում, ոչ մեկ էչ, ոչ հիմա ոչ էլ, ամիկությու տարիներ հետո ողվի, չգիտեմ, դե ասենք, ովքեր որ գիտեն, աշխատում եմ ինչ տեսնեն, ես հիմա ապրելակերպը գտել եմ, առավոտային են գնում եմ գործի, գիշեր ժամ մեկին գալիս եմ տուն և ամենամյա ռեժիմով ապրում եմ, որպես ոչ մեկ հետ չշփվեմ։ Մի խոսքով ամեն ինչ նորմալ անց է, աշտվել ենք, հարմարվել եմ, ընտանիքից ավակել եմ իմ կողքերս մի կերպ, ինձ համար այո, մենակ ընտանիքից շփվելը բավարար է։ Ես 4 ամիս ամերա չեմ զգացել, որ ես տանն եմ եղել շատ վատ վիճակում, նույնիսկ ու երեխան ասա, մամա, քեզ ազատ չես պահում, որ հյուր է կացած լինես, ես չէի կարող իմ տեղը գտնել 4 ամիս, դարապես տանից էլ դուրս չեմ եկել, հետո կամաց կամաց, ամեն ինչ շատ փոխված էր իմ համար, մարդիկ փոխված էին,
Շատ բաներ է փոխված։ Գտան։ Ինձ համար գտան աշխատանք։ Ինգերուի զանգեց, ասեց աշխատանքի տեղ կա, կգնաս աշխատես, ասի կգնամ գնաց, շուտով այսօր աշխատում եմ։ Չեմ ուզում իրանք իմանան, որովհետև դա մեծ ինարկություն է, ես չեմ կարող ասել, քանի որ պետք չի իմանան։ Կարո, միգուցե հետո չթողան ես աշխատեմ, մի կողմից էլ դա վախը կա իմ մեջ, որ ես չկարնեմ աշխատեմ իմանալով հանդերձ, որ ես նստած եմ եղել։ Պրաբացիոնի շնորհիվ կարողացա դուրս գայ բաղաժամկետ իրանց օգնության, իրանց օգնությունով։ Շնորհակալ եմ իրանցից, եթե իրանց օգնությունը չլիներ պրաբացիոնը, ես երևի կալենդար 13 տարին էլ կնստեի։ Արդեք ինձ զննելով, հարցնելով, տեսան հոգեբան ուրեմն, որ ես պատրաստ եմ դուրս գալու, միշտորդեցին եմ դուրս եկա։ Որ գնում եմ ստորագրելու, ինձ իմ տանիքից են հարցնում, ասենք, եթե պրոբլեմներ եմ ունենում, ես իրանց խնդրում եմ, այդ ասենք, ինչ-որ մի հարցով օգնում են, թեկուզ երեխայի մանկապարտեզի հարցնա, թեկուզ ինչ-որ մի հարցա, ինձ օգնում են, ամեն անգամ զանգում են, ինչով եք զբաղված, լավ եք, լավ չեք, հետո որ գնում եմ 40 րոպե, իմ հետ խորհրդակցություն են անցկացնում, ընտանիքից են հարցնում, վիճակից են հարցնում, զբաղվում են ինձանով։ Մեր տարածքի թաղայինը, ասենք, մեկ անգամ, երկու անգամ գալիս է տուն, զանգում է, ինձանով է հետաքրքրվում։ Մի խոսքով, այս ընթացքում աչքաթող չեն անում ինձ։ Ամսի երկու անգամ ստորագրում եմ, ոչ որ ամսի երկու անգամ նորից գնաս, նորից բերքեմ դարմասնես հետ, դե վերքեն է գան, ոնց որ ամեն անգամ հասնում ես բաժնի դիմացու, նորից կյանքդ գալիս է առաջդ, այդ պահը շատ դժվար է նորից։ Վախենալով ոնց որ մտնում ես, վախենալով դուրս եմ գալիս։ Լավ բաներ եք կար գաղութում, ասենք, աշխատանքի ձևը սովորացրեցին, աշխատել եմ։ Աշխատելը սովորել եմ, եվ հիմա էլ կարում եմ աշխատել, որտեղ սահքյանքը չեմ աշխատել, հեշտ ապրելամիջոց եմ գտել ինձ, հետո որ սկսեցի աշխատել սովորել է, հիմա շատ շնորհակալ եմ, որ ես կարողանում եմ աշխատել։ Դա ի շնորհիվ գաղութի։